Հետևորդներ, ձեր հետ է Հայկ Դեշը եւ մեր հետ է նաեւ Մավ Դեշը, բարևի։ Բարև ձեզ բոլորին։ Մենք գնալու ենք խաղանք North Delphi։ Դուք բարևեք բոլորին։ Այսօր մենք փորձելու ենք անցնենք North Delphi։ Ճիշտ է։ Հայկ, ալի ես սարքում եմ։ Հայկ Դեշն եմ եւ Հայկ Դեշ, արի ես սարքում եմ։ Մտի, հոպ, սուպեր է։ Մենք այսօր փորձելու ենք անցնել North Delphi-ին։ Չեմ ուզում, չեմ հայրան։ Ես չեմ ուզում։ Ես արդեն ունեմ 3 հատ պրերոչնի, որ Որտեւ ինքը ես որ վամպիրի նոր, որտեւ ես վամպիր եմ։ Իսկ վամպիրի միշտ պետք է վամպիրսկի նոր։ Սիրելի հետևորդներ, գրեկելում հետ նկարեմ վիդեոներ։ Սկսում է God Games-ի հետ ու ես։ Ցանկանում եք իրանց երկուսի հետ նկարեմ։ Մենք անենք 3 հատ ուգել։ Ա, ոնց որ 4X-ը արագություն։ Ես գնում եմ բան։ Մավ Դեշ վեկալ։ Ինչ։ Օ, спасибо։ Ինչ առնեմ։ 3 հատ բանտաժ։ Ես էլ չունեմ ինձ բան, փառատներ։ No. Հանի։ Մենք Ես դրել եմ ամենայն թույլ կլասներից, մայստեր ուպակովակ։ Իսկ իմ ամենաբարձր կլասը վամպիրը։ Ես էլ լիքը օբլիգացիա ունեմ։ Կարամ էլի կլաս առնեմ։ Նույնը ես։ Ես կարամ ամենա շատ օբլիգացիոնից կլաս առնեմ։ Ասում եմ կկարանանք։ Ես ոչ երեք հատ բանդաժ առամ։ Մեկը քեզ, որովհետև ես վամպիր եմ։ Քեզ ժողը չէ, ես չեմ։ Դու Դու ես, որտեվ դու վամպիր ես, դու կարող ես մահանալ։ Հա, ինչ, բայց ես նրանց չեմ մտնում։ Քշի։ Մենք փորձելու ենք սաղ անցնենք արդար եւ ոչ մի բագեր չենք անելու։ Даже բագ, որ մտնում ենք դերևնյայի բան։ Մենք սաղ անցնելու ենք արդար, եթե բանկի կոդը կորի, մենք ստիպված ենք բանկի բագը անենք, կանգնի, կամ չէ մի կանգնի։ Ձի, կարամ լավ։ Ես պետք է ձի։ Հայկոն ապուշություն արել էր։ Արա Հայկո, ո՞ւր ես դու։ Հայկ դեշ, ո՞ւր ես, արա։ Ես ստեղ շերիֆ եմ տեսել, դու եմ անում, արագ կգաս։ Ես քեզ եմ սպասում։ Ավելի քեշում գնում եմ։ Լավ կատակ եմ անում։ Հիմա մեկը խաղանք։ Չեմ, չեմ սիրում։ Ախա, բանը, ֆայն է։ Ստեղ ռևոլվեր կա։ Ռևոլվերը իմն է։ Տղեկ, ես լավ իդեա ունեմ։ Եկեք այս վիդեոյին մեր պոեզը սարքենք թանկարժեք։ Համաձայն ես, Հայկո։ Մեր պոեզը թանկարժեք։ Հայկ դեշ, համաձայն ես դու։ Հա, եթե հավաքենք 20 պրոսմոտր ու 3 հատ լայք, մենք նույնը կանենք, բայց կսարքենք բրոնիրովանի պոեզդը։ Հեռացա շորդ, Գանձ։ Հեռենք, որ այդ մարդու շորը տանես իր։ Հայկո։ Լավ, Հայկո, ստեղ կա մածկու ռևոլվեր։ Ես ձեռք չեմ տա։ Հիմա եկեք թանկարժեք պոեզդ սարքենք։ Ես գնամ մացում։ Մենք սարքել ենք թանկանոց պոեզդ ամենաթանկ բաներով, զոլետ, սերբրոները դնելու ենք կալոնաներ։ Ես ուզում եմ մեկին արժեր մայներ լիներ, որովհետև կարանանք դալբից անենք, Հայկո, ես քեզ ռևոլվեր։ Այսինքն ամեն մի բանկ, ամեն մի տեղ պետք է լուտ անենք, ամեն մի սլիտը, ինչ լինի։ Հայկո, ես ուժե թանկարժեք բաներ եմ բերել։ Եվ դրանք օգտագործենք կալոններ։ Մենք օգտագործենք դրանք որպես կալոններ։ Հայկո կանգնի, Հայկո դեր, կանգնի։ Մեր դիմացը ոնց որ մեկ հատ է շերիֆ կա։ Հիմա հաջորդ շերիֆի զենքը իմն է։ Հայկո դեր, ես մեռամ։ Ասենք վրես քիչ կպայա։ Հայկո դեր փոցի ինչ բուժես։ Մարտաշ բուժում եմ։ Եվ ստե կա պուլեմյոտի պատրոն և ռևոլվերի պատրոն։ Ռևոլվերի պատրոնը քեզ կլինի։ Այս արմորը Չէ, ռևոլվերի պատրոն չէ։ Վինտովկի պատրոնը ինձ տուր, ես ունեմ մի հատ։ Տուր, ես ուզում եմ հավաքեմ։ Спасибо։ Շարժում պուլեմյոտի պատրոն Հայկ դեր։ և գնում Այս ենք։ քարից արձան ավելի վերցնենք։ Ես գիտեմ ինչ կանեմ։ Վամպիր սկինը ես ունեմ։ Իմ հետևից ընկել են զոմբի։ Հայկո դժարի զենք ինչի գցեցի։ Հայկո Գնացինք։ Հայկո արի նստենք, արագ գնանք։ Մավ դեժ քշի։ Ես հա Ես Կներեք, մեզ զանգում էին։ Всё, նստի քշելու։ Հայկո ինչին հարցնում ես։ Իսկ եթե հետո մենք թանկարժեք պոեզդը կարողանանք սարքենք, մենք կարողանանք, մենք ձեզ obzor կցույց տանք մեր պոեզդի վրա։ Այո։ Նիկոլա տեսայի Հայկո արի մասերը վերցնենք, Հայկո դեր։ Վերցնենք ու սիրուն դնենք պոեզդի դեմը։ Սիրելի հետևողներ, կներեք, որ մեզ զանգում է։ Խանգարելու վերջն է։ Մենք փորձում ենք խաղը անցնել, իսկ մեզ զանգում են։ Խանգարում են, որ անցնենք։ Օ, այնտեղ գյուղ եմ տենում, Հայկո արի, Հայկո դեր արի գնանք, նու տանենք։ Մավ դեժ մեկ րոպեով կկանգնես։ Իմ կյանքերի կեսը ուժ է գնաց։ Հուսով եմ չեմ մեռնի։ Աբիդ մեկը լինի։ Դե իզդիվաց են ուզում մեր վրա։ Մենք այստեղ ենք, ես պոեզդ մի քիչ առաջ բերեմ, որ մավ դեժ կարողանա գա։ Դու առաջ բեր, ես էլ քո համար բան կբերեմ։ Ֆեյկազոլը։ Այ շշերը Դաբից անեմ, իսկ միշտ առաջ։ Մենք շշերը պետք է վերցնենք, որտեվ շշերը դեկորացիան համար զրո բան են։ Այդ մենակ անենք վարչապետի տունը։ Անենք։ Վարչապետի տուն սարքենք։ Ես Հայկոյի համար ձիեմ բերել։ Ու ինձ թվում է ես կմեռնեմ։ Ես վերցրեցի մեկ հատ զոլը և տանում եմ գեղեցիկ կպցնելու։ Այս զոլը տան Հայկո արի ծախսենք, որտեվ դեկորացիայի համար ինձ թվում է այդ չի լինի։ Դեկոր Դեմնե ես քաղաք եմ տենում, զգուշ կնեմ։ Հա, լավ տեղ է, հայ։ Մենք էլ բան ենք դնում։ Հայկո ինչ ես ԱФԿ կանգնե։ Հայկո դեշ։ Հայկո դեշ։ Առաջ չի։ Արտեր, մեզ մի քիչ է մնացել, որ հասնենք։ Չնայած որ Հայկո դեղ չէ, Հայկո էշ։ Ես ուրիշ նիկ էի դրել, բայց իմ նիկը փոխել է։ Հայկո գեոմետրի դեշ։ Իմ նիկը եղել է Հայկո գեոմետրի դեշ, բայց Հայկո ինչ ինչ կա։ որ մեկը իմ նիկը դրել է Հայկ դեշ։ Քշի։ Տոպլիվա չունենք, Հայկ դեշ։ Մենք ունենք մեկ հատ ուգել։ Այդ կհերքի մինչև քաղաք։ Այս քաղաքից հետ պետք է տեսնեմ։ Այ, եւ այդ պետք է դու տանենք։ Հայկո հետ սպասի, ես կարի գնային։ Հայկո դեշ։ Կարող գնամ ես դու տանեի։ Գնա։ Հայկո, փախի, փախի պոեզդից, պոեզդից ու կանգնելու։ Չէ, ձիերը, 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 չէ։ Ես բուժվում եմ։ Ձիերը, հələ ձիերի համար իրանք հեսա կստանան։ Հա? Դե շատ լավ է։ Մեզ պետք է որ վերը պատրոն, որ ես կարողանամ խաղալ։ Այդտեղ գանսմիթ կա, գանսմիթը զենքի խանութ է։ Մեկը խորհուրդ եմ տալիս, սովորական կապույտ տները լուտ չանեք, մենակ գանսմիթը ու մեկը դոկտորը ու շերիֆը ու Ջենի Ռոստորը, Ջենի, դրանք շատ բան են տալիս։ Հայկո, ես գալիս եմ քեզ օգնեմ։ Որ ես կպի չկար, հա, այստեղից։ Բայց որ Իմ վրա եկել են լիքը զոմբիներ և պետք է բացահայտեմ իմ երեք գայլերին։ Ես գնում եմ լիքը գայլեր, ասում գայլեր, զոմբիներ։ Խաչը տրաքավ զոմբիի պատճառով։ Ես բուժվում եմ, Հայկո, քո գայլերը երել են դուրս ու կարամ հենց հիմա մեռնեմ։ Ա, պատրավնիկը, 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 ինձ ոնց խփես, Հայկո դեշ։ Դուք ունեք բանտաժ։ Հա, երկու հատ ես ունեմ։ Հարազատ իմ լուտը վերացնեմ։ Գիշերը լավ է, բայց որ կայծակի գիշերը շատ վատ է։ 71 օբլիգացիա, իմ մոտ 75 օբլիգացիա է։ Դու կարող ես մի դիմեն առնել, որ շատ լավ շատ վատ ավել, ճիշտ, կլասը։ Ես առաջարկում եմ գնանք պոեզդ։ Ես առաջարկում եմ գնանք տոներ տանենք։ Կարող է թանկարժեք նկար լինի արձան, թե մեզ թանկարժեք արձան պետք է գա։ Քարից արձանը արի մի հատ է քարից արձան վերցնենք, իսկ հիմա հերիք կլինի։ Իսկ հիմա ես մի տուն ենք լուտանում, ոչ մի բան չկա։ Իսկ հիմա գանց մի տուն ենք լուտանում, ստե մեկ հատ վինտովկա կա պատրոն։ Հո, ինչ վինտովկա կա։ Ես որտեղ վինտովկա է 71 պատրոն։ Սիրելի հետևորդներ, ես իմ ասածը պահում եմ, վիդեոներից մեկում եմ ասել, մեկ հատ է կասեմ։ Եթե այն վիդեոում հավաքվի, քանի պրոսմոտր հավաքվի, այդ եթե գրեն լայք դնեն, կոմենտ դնեն, պատպիսացիա լինեն, ես նրանց հետ կանեմ վիդեո, եւ նրանց ուզած խաղերը մենք խաղանք։ Հիմա արի գնանք մեր գորը Հայկո դեր։ Ճիշտ եք ասում։ Ու գնանք լուտանելու, ավելի ճիշտ սիրուն դրասավորելու։ Նիկոլա Տեսլա, Նիկոլա Մենք տեսել ենք 9000 մետրում Նիկոլա Տեսլա։ Նիկոլա Տեսլա, իսկ հիմա թանկարժեք պոեզը չսարքենք։ Արա Նիկոլա Տեսլա, ոնց։ Մենք երևի չենք սարքի թանկարժեք պոեզդ, այս իսկ հիմա կգնանք կծախենք, մեծ ուժեղ զենքեր կառնենք եւ լուտ կանենք Նիկոլա Տեսլան։ Ճիշտ է։ Շուտ պրծնեի գյուղ գնայինք, 10-ին հետո մինչև։ Եկը սկսեց հետո։ Աղասին, գյուղ գն, հիմա գնացած կլնեինք, այս քննություններն որ այսքան ուշ կգնային։ Հայ, հոմոտը։ 10-ին։ Ես մի հատ ձի սպանեցի։ Չգիտեմ, հավեսի համար։ Horse։ Կա վրա նստենք, հա։ Հիմա շովելով կրակենք։ Ես գնում եմ, ինձ առնում եմ վինտովկա, Ինձ է կառնել։ առնում եմ երկու հատ վինտովկա, Ինձ 5 դոլար կտաս, ես ինձ առնեմ։ Ահա, holy water, Հայկո։ Դու պետք է ունենաս։ Թե դու։ Եթե 72 պատրոն։ Մենք ունենք 25 դոլար, իսկ երեքի մեկ հատ ուգլի։ Ինձ թվում է կարող մենք մի գիշերը սպասենք։ Հիմա ինձ թվում է ավտո գնալ բանդաժ առնել։ Նա Հայկո, ինձ թվում է արի գնանք բանդաժ առնենք, որտեղ իմ վրա քիչ խպի է։ Դու ես գնամ առնեմ։ 5 դոլարն Իսկ ես գնում եմ 5 դոլար, 5 դոլարն է որ Հայկո։ Իսկ ես գնում եմ Նիկոլա Տեսլա։ Երեք հատ բանդաժ եմ առնում։ Ահա։ Ես Նիկոլա Տեսլայի մոտ եմ, ունեմ երկու հատ ռևոլվեր, մեկի վրա կա։ Ես մի քիչ AFK եմ կանգնում։ Ես մինչև այդ դարձնում եմ Նիկոլա Տեսլային, մինչև աղասի դեշը վերջացնեմ։ Մինչև ես վերջացնեմ։ Դու հասել ես։ Ես Նիկոլա Տեսլայում եմ, վերջում ենք Նիկոլա Ես ու Գոր Games-ը խաղացել ենք եւ արել ենք Secret Quest, որը 50 օբլիգացիա է։ Այդ երկուսի համար է պետք է այ էս պորտալը։ Այդ երկուսի համար մեկը կարող եք միայն անել 70,000 մետրին, իսկ մյուսը Նիկոլա Տեսլայում։ Հանդիպելուց, ո՞ց որ տանելուց։ Պետք է անպայման Նիկոլա Տեսլան լուտ անեք։ Իսկ եթե դուք չանեք, Չեք կարող այդ 50 օբլիգացիանոց քվեսթը անեք։ Հիմա մենք ձեզ կցույց տանք ոնց են անում այդ Նիկոլա Տեսլայի պորտալը։ Ես ցույց կտամ, որտեվ աղասի Մաֆտեշը չի կարող այդ քվեսթը անի։ Ես կարացել եմ բա ոնց է։ Ես եմ արել, որ իրան քվեսթ է հաշվել։ Вообще-то չի դու չես արել։ Ես հելնում եմ, ես գնում եմ միացնելու Նիկոլա Տեսլային եւ մեր վրա գալու են 50 հատ զոմբի։ 50 հատ չէ, 32 հատ Նիկոլա Տեսլային։ Ես կհելնեմ, հավեշում եմ, այ ես նայեք։ Հայկո դες ո՞ր ես։ Հայկո դες ես իմ քամատ ուզում եմ։ Ես ելնում եմ, Հայկո։ Հայկո, Հայկո դες։ Ես կգնամ կարոտի մոտ, որ քո վրա Հենց Նիկոլա Տեսլան փախնի, գալու են լիքը զոմբիներ։ Մենք պետք է նրանց փրկվենք։ Հայկո դες ես կարող իջնում, արա դու հելնում։ Ես իջել եմ։ Հելի, հելի։ Հայկո ես եմ։ Ես մեկ հատ իջնեմ, կրուկ է տամ, ու հետ գնամ։ Ոչ է վատը գիշեր է անգնում, բայց Հայկո Գիշեր անգնում, երևի ողջեր գիշեր է։ Եթե վերևս գիշեր է, վատ կլինի։ Ես մեկ հատ կարա դուրսից նայեմ։ Բոլոր ողջները երևի գալու են։ Մնորի կլինի, ճիշտ է։ Գալու են։ Ես ունեմ մեկ հատ ող։ Յա, ինձ թվում է 100 զոմբի է գալու։ Ես ունեմ մեկ հատ ող, կարող եմ բաց թողնել։ Միան մի վայրկյանում սպանում, չէ՞։ Երևի չէ։ Կարող է չսպանեմ։ Ոչ մեկ չկա։ Մենք պետք է երևի սպասենք առավոտվան, որտեղ մենք գիշերը չենք կարող կռվել։ Ա, մյուսը վերևոսների է։ Ոգ բրադը սիրելի։ Արա, իմ մոտ 72 պատրոն է, չէ՞։ Հիմա 47 է, 20 կան գնա։ Իսկ իմ մոտ 64։ Կարող է բան մտի։ Սամում են եղել։ Պետք է սպասենք, երբ Նիկոլա Տեսլան թռնի։ Երբ թռնի, բան, մենք չենք իջնում ներքև, սպասում ենք առավոտին։ Մեկ հատ վիրևոր եկավ։ Ես վամպիրսկի նոժով կխփեմ։ Հայկո դες, ես ասեցի։ Օй, Հայկո, Հայկո դες, Հայկո դες, Հայկո դες, չէ։ Մենք մահացանք։ Մենք կհելենք խաղանք մեկ հատ խաղ։ Մենք երևի կխաղանք Spider, Spider չեմ ասում, որ եկեք մտնենք Радужная друзья մեկը կամ էլ երկուսը։ Ինչ կընտրես Հայկո։ Մեկը թե երկուսը։ Ես կասեմ խաղանք Друзья, երկուսը չէ, թե Այ երկուսը, ես համաձայն կլինեմ երկուսը։ Ես կասեմ Քելեք խաղանք Радужные друзья երկուսը։ Լավ, ես համաձայն եմ։ Радужные друзья երկուսում եմ։ Սպասում եմ աղաշիկ, աղաշ։ Ես սպասում եմ աղաշ դեշին։ Եվ դեշ։ Հայկո, դեշ, դու իմ մոտ չկաս, բայց ես հա կփորձեմ։ Մի րոպե։ Հա, հես ես, հես ես, հես ես։ Ես Հայկոին, Հայկո դեշին join եմ անում։ Ռադուգ դրուգ։ Մենք խաղալու ենք Տղաք, ես որ ա եղել, որ մտել եմ խաղացել, մի վայրկյանում բռնել են ինձ։ Դրա համար ես անգամ զգույշ կլինեմ։ Իսկ ես խաղացել եմ լիքը ու ես ձեզ ցույց կտամ ոնց փախնեք, եթե ձեզ բռնում է դեղին մոնստրը։ Շատ հեշտ ձև կա։ Հա, ես էլ եմ կարողացել։ Մենք գնում ենք մտնենք ռուգ։ Կամ չէ ռուգ չմտնենք, սպասում եմ ես Հայկո, դու ես բարևի, բարև ձեզ բոլորին։ Այսօր մենք խաղալու ենք Ռադուգ դրուգ։ Աղաս դեշը նորից կրկնում եմ, բայց ես մտնում եմ կռուգ։ Այո։ Սպաս իմ կառուկին ոնց են անում։ Հիմա չկա այդ կառուկին նստելը, բայց ոչինչ, ինձ խաղում կարող եմ։ Մեր հետ խաղում է ինչ-որ մի կռիչ։ Իրական կռիչ։ Ոչ։ Մենք կփորձենք անցնենք Радужные друзья։ Հիմա մենք մտնում ենք։ Էլը 7 հոգի ա եղել, 2 հոգի է մնացել, բայց արդեն 8։ Ես սպասում եմ մնացածին։ Ահան, մնացել են 2 հոգի, որ խմում են проголосовать։ Ես կգրեմ skip։ Մեզ 2 հոգի պակասում է, պետք է սպասենք։ Այս աղջիկը կամ տղան ասում է։ Մնացել է 1 հոգի, որ голосовать անի։ Մի հոգի։ Skip եմ գրել ես։ Մավդաշը գրել է skip։ Ինչքան գնալու է այս կարմիր կլոր բանը։ Այս մի կարմիր այդ հրեշը ավելի շատ է սարքելու ուրիշ հրեշներին, որոնք գնեն մեր հետևից։ Իսկ դեղինը։ Դեղինը, որ Հայկոն ասեց ոնց են ազատվելու։ Ես էլ գիտեմ դրանք, եթե ինձ բռնի, ես ձեզ կցույց տամ։ Հիմա հուշեմ եմ։ Հայկո, հա, դու դա։ Մեր հետևից կարմիր բան չունի, հիմա դից։ Մեր հետևից եղել է։ Մեր հետևից եկել է։ Այս կապուտը ինչի՞ է գալիս հենց հիմա։ Մի քիչ սպասել էս կապուտը։ Մեկ է ասեմ այն դեղինը քյորը։ Այստեղ մի հատ է գա կանաչ գույնի։ Հա, կանաչ է։ Կանաչը ինքը չի տենում, բայց ինքը լավ բան։ Ձեռները շատ երկար է, ինքը ամեն մի քայլը տենում է։ Ոչ թե դուրս տենում։ Սորս ինչ արագ ենք հավաքում։ Ա, չէ, վերջ մեկը կա, Հես է կանանչը, ես ձեզ ցույց եմ տալի հիմա։ ես մի հատ Ես փախնեմ, վերցրեցի։ որ ինձ չբռնի։ Օ, ինքն է Հայկը, ես էլ եմ տենում այդ կանանչի, կանանչը փակել է պրոխոդը, որը ես այդքա գնամ։ Շատ վատ է։ Ահա։ Ես ասում եմ եւ հավաքում եմ էլի այտենց ֆիգուրաներ։ Օրինակ, Կավուկյան հիմա մեր սովորական է, մենք որովհետև նավիչակ ենք ստեղ։ Իմը սովորական չի։ Պրոստը մերը նորական, հա, պետք է բան անենք։ Իմը բան, տենց կառոպկա չի։ Իմը ուրիշ կառոպկա է։ Իա, իմը նոր է։ Ա, չէ, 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 ինձ բռնեցին։ Աղասի էմավ դեշին բռնեցին։ Նա հիմա կմտնի առանձին իր էջով կխաղա, ես է իմ էջով։ Ես անցել եմ 100 անգամ, ես սաղ անգիր գիտեմ, մեզ պետք է մարդ, որ ունի 6 հատ, այսպես քառակուսի։ Աղասի դեշի ես է իր էջով կնկարի։ Սարդասար։ Գնում ենք։ Մնացել է 3 հատ, այդ 3 հատը էլ ոչ մեկ չի գտել։ Ես էլ եմ ման գալիս, բայց այստեղ չի։ Ես չեմ գտնում այդ 3 հատը, բայց նայել եմ։ Ու կանեմ իմ վիդեոն։ Ես փախա կանանչի մոտից է։ Իմ հետևից ընկել են այն երկու հրեշը։ Այս իմ վրա են բերում, փրկում եմ իմ թիմակիցներին, բայց նրանք փախնում են։ Ես անցնում եմ առաջ։ Ինձ թվում է այս տղան ունի իր մոտ ֆիգուրկաներ։ Կապուտեն ստացա։ Մտնում ենք, աղտում ենք։ Եվ ընկնում է ուրիշի հետևից կապուտը։ Ես փոխնում եմ։ Մի քանի հատ կա մնացել, որ աղա դեշն էլ մտել է սկզբից է խաղում, որտեղ նա մահացել է այս խաղում։ Մի մեկ հոգու է բռնի։ Ես անցնեմ։ Ճիշտ է, ես չկա այդպես կառոպեցնել դա։ Այս մենք կփոխենք։ Մենք գտել ենք սա ֆիգուրկաները։ Իսկ հիմա մնացել է դնենք այդքանը։ Եթե ով ուզում է այդ վերջում իմ Roblox-ի նիկը սկրին կանա, կթողեմ, ով ցանկանում է կտենա, ով ցանկանում է դրոկ կավելացնի, ես անպայման կընդունեմ։ Հիմա սկիպ ենք տալիս, որ արագ գնա։ Ես տեսեք գրեմ չափ։ Ես բարձրանում եմ վերև և դնում եմ երկու հատիկ, մնացել է մեկ հատիկ։ Մեկ հատիկ է մնացել։ Մենք սպասում ենք, մեկ հատ էլ չեմ բռնել, վերցրել, այդ էլ եմ վերցնեմ։ Ես այս խաղում լիքն եմ խաղացել, ամեն մի բանը գիտեմ։ Դրա համար ես էսենց եմ անում։ Գնում ենք առաջ և մեկը այստեղ է, վերջինը գտանք։ Մենք մնացել ենք 4 հոգով։ Իրանցից մեկը մահացել էր, իսկ այն մյուսը կառոպկի մեջ է միշտ պահկվում, դրա համար նրան անհնար է բռնել։ Բայց վերջում մի հատ նախավերջում մի հատ կենդանի է ավելանա, մի հատ հրեշ է ավելանալու։ Եվ անցանք մենք երեք հոգով ենք, պրագալասավայր տվինք, իսկ հիմա հավաքելու են գլուխներ, այդ գլուխներ չէ, հավաքելու են այսպես բաներ, բայց դե մեկ հատ կտամ։ Նայ, ես ձեզ ցույց եմ տալի, ոնց եթե ձեզ բռնում է դեղին գույնին, բարձրացնում է վերև, նա տանելու է ձեզ այնտեղ և այնտեղ սկսի ձեզ տանել ուգլներով։ Նա ֆրցնելու է և նայեք, նա ձեզ տանելու է բատուտների մոտ։ Ես փրկվա, ոնց տենում եք, այս տակտիկան աշխատում է, ում հետ մտնեք, օգտագործեք։ Մենք հələ տեղադրել ենք մեկ հատ, բայց իմ մոտ երկու հատ կա, գնամ կտեղադրեմ, երեք, չորրորդն է իմ մոտ։ Այստեղ մեկ հատ էլ կար, վերցրեցի, ես վերցրեցի, հելնում ենք, դեղինը ինձ տեսավ, ես գնացի տնելու վերջին բալոնները, վсё, բացում ենք առաքում, դնում եմ յոթ հատ, իսկ ես կթռնեմ ուրիշ տեղ, որովհետև ես այս մասը նայել եմ։ Ես ընկա հենց կանաչի ծառը։ Ես կհելնեմ, ուրիշ բան կխաղամ։ Տեղ էլ դե խաղում եմ Радужные друзья։ Ես դրեցի իմ ու պլյուս 10 բան, մետաղադրամ։ Ես կխաղամ։ Ես կփորձեմ հավաքել մեկ կադապտայի։ Ես կխաղամ Spider, ու դա կլինի մեր վերջին խաղը։ Spider, յութուբերները կես խաղացել են։ Գլենտը խաղացել է յութուբեր, որը նկարվել էր Աչիտիրիում։ Մնացել է 2 րոպե։ Տեսնել այստեղ բաց է։ Ոչ, տեղը բաց չէ։ Նոր բացեցին։ Այս բարձրանա, վերցնում բալոնչիկը 22 վայրկյանից կարող ենք դնել և ես ուզում եմ սարդին փչեմ, որ նա չկարանա մեզ բան անի։ Ես կտանեմ, կդնեմ բատարեիկան։ Ես կելնում կվերցնեմ բալոնչիկը։ Կանաչը, որ ես կադապտի մեջ դնեմ, մեկը ինքը կարա ինձ բռնի։ Բալոնչիկը հավայ օգտագործեցին։ Մոտ 6 հատ կա։ Մեզ մնացել է միայն մանուշակագույն բալոնին, Սա յոթերորդն է։ որը ներքևն է։ Մեզ պետք է դեղին բալանին շնենք։ Մեզ պետք է դեղին բալանին, որպեսզի բացենք։ Այս դուռը։ Ես կբարձրանամ վերև։ Այստեղ ոչ մի բան չկա։ Ես կգնամ, կգամ դեղին բանալին։ Դե փակել եմ սարդը։ Այս մասը։ Ես քեզ, ես ձեզ կսովորացնեմ, ոնց կարող Ինձ թվում է, որ արդեն բացել են դուռը։ Օ։ Այստեղ եմ։ Ես կռվում։ Այսքանով վերջանում է մեր վիդեոն, ձեր հետ եղել էր Հայկ Դեժը։ Չմոռանաք սեղմեք բաժանորդագրվելու կնոպկին, դրեք լայք, սեղմեք կալակոլիչը, որ իմ թազա վիդեոները բաց չթողեք։ Եվ բաժանորդագրվեք իմ ընկերներ Գոր և Մավդեշի էջերին։ Բոլորին հաջող, ձեր հետ եղել էր նորից Հայկ Դեշը։